The guest of Sunday Analytica. Գիրակնորյավը ռուսական ծրագրի հյուրը Brian Whitmer-ն է։ Նա Ատլանտյան խորհրդի ավագ գիտաշխատող է եւ Texas Arlington համալսարանի դոցենտ։ Բարի գալուստ Brian։ Շնորհակալություն այս հարցազրույցի համար։ I would like to start our conversation from the meeting. Ուզենայի մեր զրույցը սկսել ԱՄՆ պետքարտուղար Anthony Blinken-ի եւ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի հանդիպումից։ Blinken-ը ռուս գործընկերոջը նախազգուշացրեց, որ եթե Ռուսաստանն ագրեսիա գործադրի Ուկրաինայի նկատմամբ, ապա Ռուսաստանը մեծ գին կվճարի դրա համար, եւ հիմա Blinken-ին մեջ բերեմ։ Արտգործնախարար Լավրովի հետ իմ հանդիպման ժամանակ ես շատ հստակ ներկայացրեցի մեր խորը մտահոգությունները եւ մեր վճռականությունը պատասխանատվության ենթարկել Ռուսաստանին իր գործողությունների համար, այդ թվում Եվրոպայի եւ դաշնակիցների հետ աշխատելու մեր հանձնառությունը Ռուսաստանի վրա ծանր գին եւ հետևանքներ պարտադրելու համար, եթե նա հետագա ագրեսիվ գործողություններ ձեռնարկի Ուկրաինայի դեմ։ Այնուհետ նույն նախազգուշացումն արեց ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Ստոլտենբերգը։ Մենք նաեւ լսեցինք, թե ինչպես Ռուսաստանի նախագահ կարմիր գծեր գծեց Արևմտյան ալյանսի համար։ Ըստ նրա, դա ՆԱՏՕ-ի զորքերի, զենքերի եւ հրթիռների տեղակայումն է Ռուսաստանի սահմանների մոտ։ Նշանակում է, այսինքն Ուկրաինայում։ Նա ասաց, որ Ռուսաստանը կարձագանքի համապատասխանաբար։ Հիմա մեջ բերեմ Պուտինի հայտարարությունը, եթե որևէ հարվածային համակարգ հայտնվի Ուկրաինայի տարածքում, թռիչքի ժամանակը Մոսկվայի ուղությամբ կլինի 7-10 րոպե, դա կլինի 5 րոպե հիպերձայնային զենքի տեղակայման դեպքում։ Ուղղակի պատկերացրեք, ինչ մենք պետք է անենք նման սցենարի պարագայում։ Մենք ստիպված ենք լինելու ստեղծել նման ինչ-որ մի բան նրանց նկատմամբ, ովքեր սպառնում են մեզ այս ձևով։ Մենք կարող ենք անել դա հիմա։ Brian, եկեք խոսենք Ռուսաստանի նախագահի մասին։ Դուք լավագույն փորձագետներից մեկն եք, ով կարող է բացատրել Կրեմլի ղեկավարի գործողությունները։ Ինչ է, նա պատրաստվում է հարձակվել Ուկրաինայի դեմ, թե նա պարզապես բլեֆ է անում։ The actions of Kremlin boss. What is he going to do next? Is he really preparing an attack against Ukraine, or he's just bluffing? Well, Harry, I'm not going to. Դուք ինձ խնդրում եք մտնել Պուտինի գլխի մեջ, որը շատ մութ տեղ է։ Դժվար է որևէ բան տեսնել այդ մութ տեղում։ Մենք կարող ենք ենթադրություններ անել, դատելով նրանից, ինչ տեսնում ենք, բայց սա շատ իրական ճգնաժամ է։ Կարծում եմ լրիվ հնարավոր է, որ կարող է լինել Ռուսաստանի նոր ագրեսիա Ուկրաինայի նկատմամբ։ Կարծում եմ, որ հնարավոր է, որ այն անցնի Դոնեցկի եւ Լուգանսկի օկուպացված տարածքներից։ Շատ երկար ժամանակ Պուտինը դժգոհ է Ուկրաինայի քաղաքական դինամիկայից։ Եթե հիշեք, մայիսին Ուկրաինայի իշխանությունները ձերբակալեցին ուկրաինացի օլիգարխ Վիկտոր Մեդվեչուկին, ով Պուտինի մտերիմ ընկերն է։ Նա Պուտինի հիմնական ակտիվներից էր Ուկրաինայում։ Նա լրատվամիջոցներում մեծ ակտիվներ ունի, նա քաղաքական կուսակցություն ունի, այժմ նա տնային կալանքի տակ է։ Նրան մեղադրում են պետական դավաճանության մեջ։ Սա Պուտինին բարկացնում է։ Սա մի բան է, որ Պուտինը փորձում է փոխել։ Երկրորդն այն է, որ Պուտինը դժգոհ է այն դինամիկայից, որ կար 2015 թվականին Մինսկում հրադադարին հասնելուց հետո։ Պուտինը չէր ուզում բռնակցել Դոնեցկն ու Լուգանսկը, այլ հույս ուներ, որ կկարողանա ստիպել Ուկրաինային հետ վերցնել Դոնեցկն ու Լուգանսկը որպես Ուկրաինայի մաս, բայց իր զինյալ ռուսամետ ուժերով, որոնք կշարունակեն վերահսկել այդ տարածքները ու որ դա տեղի ունենա, միջև Ռուսաստանը Ուկրաինային զիջի վերահսկողությունը սահմանին։ 6 տարի շարունակ Ուկրաինան դիմադրել է սրան։ Շատ դժվար է մեկին ստիպել հետ վերցնել տարածքները, եթե նրանք չեն ուզում դա։ Այնպես որ Պուտինը շատ դժգոհ է, նրա ծրագիրը, որ ես կոչում եմ տրոյական ձիու ծրագիր, որ ենթադրում է ստիպել Ուկրաինային հետ վերցնել Դոնեցկն ու Լուգանսկը, Ուկրաինայի երկու իրար հաջորդած նախագահները դիմադրել են սրան՝ Պորոշենկոն, իսկ այժմ էլ Վլադիմիր Զելենսկին։ Այնպես որ Պուտինը փորձում է փոխել դինամիկան, նա տեսնում է, որ Ուկրաինան իր ձեռքից գնում է։ Կարծում եմ, որ նա շատ լուրջ է։ Այս պահին ենթադրում եմ, որ սա բլեֆ չէ, որ նա շատ լուրջ է, որ հնարավոր է ներխուժի Ուկրաինա, անցնելով Դոնեցկի եւ Լուգանսկի օկուպացված տարածքները։ Վախենում եմ, որ նա ցանկանա վերցնի Դնեպր գետից արևելք ընկած ողջ տարածքը։
ինչի պարագայում կլինի շատ արյունալի պատերազմ։ Իհարկե ես կուզենայի ասել, որ չգիտեմ։ Հենց հիմա էլ մենք չենք կարող Պուտինի մտքերը կարդալ, սակայն բոլոր նախանշանները, այն ուժերի մակարդակը, որ նա շարժում է դեպի սահման, այդ զորաշարժի համար տրվող ծախսերը, ինձ հուշում են, որ սա բոլորովին էլ բլեֆ չէ, այնպես որ ես շատ ընտահոգված եմ այս կապակցությամբ։ So, you mean massive? Նկատի ունեք, որ ներխուժում Ուկրաինա իսկապես հնարավոր է։ Դա հնարավոր է, սակայն ես ուզում եմ զգուշավոր լինել ձևակերպումներիս մեջ։ Փաստն այն է, որ մենք չգիտենք, իսկ նրանք, որ ասում են, որ գիտեն, իրականում չգիտեն։ Միայն Պուտինն ու նրա մտերիմները գիտեն, բայց ես ուղղակի նայում եմ զորքի մակարդակին։ Հենց այս սահմանին գրեթե 100 հազարանոց զորք է կուտակված։ Դեպի սահման նման զորաշարժը առանց զորք օգտագործելու մտադրության չի արվում։ Վաղ թե ուշ նա պետք է որոշում կայացնի, արդյոք օգտագործելու է այդ զորքը թե ոչ։ Առաջկա երկու ամիսը շատ լարված են լինելու, բայց վախենամ, որ Պուտինը շատ դժգոհ է Ուկրաինայի քաղաքական դինամիկայից։ Ավելեմ, որ արևելյան Ուկրաինա, մինչև Դնեպր ներխուժումը, մեծ սխալ կլինի, որովհետև խոսքը գնում է շատ թշնամական տարածք օկուպացնելու մասին։ Եթե խոսքը Խարկով, Դնեպր, Զապորոժեի քաղաքների մասին է, ապա նրանք ուրախ չեն լինի ռուսական օկուպացիայի փաստից։ Պուտինը շարունակաբար սխալվում է, երբ մտածում է, որ ռուսալեզու ուկրաինացիները ինքնաբերաբար ռուսամետ են։ Դա այդպես չէ, ես կարող եմ դա վստահաբար ասել։ Համաճարակից առաջ ես բավականին հաճախ եմ եղել Ուկրաինայում։ Դա այդպես չէ, լեզվի օգտագործումը չի նշանակում քաղաքական հավատարմություն Ուկրաինայում։ Կարծում եմ, որ Պուտինը այստեղ պոտենցիալ սխալ է կատարում, բայց սա շատ վտանգավոր բան է։ So also we have to say Նաև պետք է ասենք, որ ուկրաինացիները վրացիներ չեն, այդպես չէ, նրանք մարտնչելու շատ փորձ ունեն, կռվող են։ Մի բան, որ ես միշտ ասում եմ իմ ուսանողներին, երբեք մի կռվեք ուկրաինացիների հետ, որովհետև կարող եք հաղթող դուրս գալ, բայց ձեր քիթը ջարդված կլինի կամ աչքիտակ կապտուկ կլինի, չարժե կռվել ուկրաինացու հետ։ Երբ պատերազմում եք ձեր հայրենիքի համար, դուք ավելի շատ կատաղի կկռվեք, քան ձեր այլ երկիր ներխուժելու պարագայում։ Կարծում եմ, որ ուկրաինացիները 2014 և 2015 թվականներին զարմացրեցին ռուսներին, իսկ դրանից հետո Ուկրաինայի զինված ուժերը միմիայն ավելի ուժեղ են դարձել։ Նրանք ավելի լավ են կազմակերպված ու զինված։ Նրանք այժմ ունեն ջավելին, հակատանկային հրթիռներ։ Ուկրաինացիները կռվելու են։ Ռուսաստանի զինված ուժերը շատ ավելի շատ են եւ շատ ավելի ուժեղ։ Սակայն չեմ կարծում, որ սա խաղուպար կլինի նրանց համար։ Նաեւ պետք է պատկերացնենք, թե ինչպիսին է լինելու արևմուտքի արձագանքը։ Ուկրաինա ներխուժման պարագայում ինչ գին կվճարի Ռուսաստանը։ Yeah, but now we can see that the rhetoric or sharp exchange between the West. Բայց հիմա մենք տեսնում ենք, որ Արևմուտքն ու Ռուսաստանն ավելի սուր հռետորաբանությամբ են սկսել հանդես գալ իրար նկատմամբ։ Մենք լսում ենք արտահայտություններ, որոնք երբեք նախկինում չեն օգտագործվել, ինչպիսիք են Էնտոնի Բլինքենի և ԱՄՆ-ի այլ պաշտոնյաների շատ բացահայտ հայտարարությունները, որ հետևանքները լինելու են ծանր։ Մենք նմանատիպ արտահայտություններ ենք լսում նաև Մոսկվայից։ Արդյոք սրանք նախանշաններ են, որ մենք նոր մի քիչ տաք համով սառը պատերազմի նախաշեմին ենք գտնվում։ I mean we've been in a the response from ԱՄՆ-ի եւ ՆԱՏՕ-ի արձագանքը ռազմական արձագանքի տեսքով չի լինելու։ Մենք կինետիկ պատերազմի մեջ չենք մտնելու միջուկային զենքով զինված Ռուսաստանի հետ, սակայն միևնույն ժամանակ այդ արձագանքը կարող է շատ կտրուկ լինել։ Կան շատ ենթադրություններ այն մասին, թե պետքարտուղար Բլինքենը ինչ է նկատի ունեցել։ ԱՄՆ-ի վարչակազմը իր քարտերը չի բացում, որևէ իրական արտահոսքեր սրա մասին չկան, բայց կարող են ենթադրել լուրջ պատժամիջոցների շարքում, որ Միացյալ Նահանգներն ու նրա դաշնակիցները կարող են կիրառել Ռուսաստանի դեմ, կարող են լինել օրինակ պատժամիջոցներ նրա սուվերեն պարտքի նկատմամբ, այլ կերպ ասած արգելել Ռուսաստանին սուվերեն պարտքի արք ու վաճառքը, ինչը կարող է մեծ հարված հասցնել Ռուսաստանի տնտեսությանը։ Ռուսաստանը կարող է անջատվել SWIFT վճարման համակարգից, ինչը կնշանակի, որ ռուսաստանցիները հնարավորություն չեն ունենա օգտագործել իրենց կրեդիտ
քարտերը եւ դա լրջորեն կազդի երկրի տնտեսության վրա կամ բաներ որ մենք կարող ենք անել որովհետեւ այս առումով բացարձակ ֆինանսական հնարավորություններ ունենք մենք կարող ենք շատ լուրջ պատժամիջոցներ կիրառել որոնց պարագայում այժմ կիրառվող պատժամիջոցները մանկապարտեզային կթվան եթե վերցնենք պատժամիջոցների 10 բալանոց սանդղակը ապա ռուսաստանի պարագայում կիրառված պատժամիջոցների առումով մենք դեռևս 2-ի կամ 3-ի վրա ենք Դրևս շատ տեղ կա Ռուսաստանին դեմ պատժամիջոցներ կիրառելու համար։ Սա մեկ։ Երկրորդը ԱՄՆ-ն ուժային դիրքավորում ունի Եվրոպայում։ Լատվիան հայցում է ԱՄՆ զորքերի մշտական ներկայությունը այդ երկրում։ Լեհաստանը, Լիտվան և Էստոնիան երկար ժամանակ հայցում են ԱՄՆ զորքերի մշտական ներկայությունը իրենց երկրներում։ Եթե Ռուսաստանը ներխուժի Ուկրաինա, հնարավոր է տեսնենք ԱՄՆ մշտական ռազմաբազաներ Լեհաստանում եւ 3 մերձ Բալթյան պետություններում։ Սա մի բան է, որ Ռուսաստանը չի ուզում որ լինի, սակայն նրանք ինքնաիրագործվող մարգարեություն կստեղծեն, եթե ներխուժեն Ուկրաինա։ Այդ պարագայում մեզ իսկապես այլ ընտրություն չի մնա, քան արևելյան Եվրոպայում տեղակայել մշտական ռազմաբազաներ, այնպես որ Պուտինը կարող է ստանալ այն, ինչից նա վախենում է, այն, ինչ նա ասում է, որ չի ուզում։ Պուտինի տեսանկյունից նա փորձում է օգտագործել սա որպես լծակ, արևմուտքին շանտաժի ենթարկելու համար։ Նա ասաց, որ բացի նրանից, որ չի ուզում, որ ՆԱՏՕ-ի զորքն ու զենքը լինեն Ուկրաինայում, նա ԱՄՆ-ից ուզում է երկաթյա երաշխիքներ, որ Ուկրաինան երբեք ՆԱՏՕ-ին չի անդամակցի։ Սա ցույց է տալիս ծիծաղելի թյուրիմացություն առայն, թե ինչպես է աշխատում ՆԱՏՕ-ն։ ՆԱՏՕ-ն ԱՄՆ-ի խաղալիքը չէ, որով նա կարող է անել այն, ինչ ցանկանա։ ՆԱՏՕ-ի կազմում կան 30 անդամներ։ ՆԱՏՕ-ն իր որոշումները կայացնում է կոնսենսուսով, այնպես որ առաջին հերթին ԱՄՆ-ն չի կարող նման երաշխիք տալ։ Երկրորդը Ուկրաինայի ինքնիշխանությունը ուկրաինացիներին է պատկանում։ Այն Միացյալ Նահանգներին չի պատկանում, այն ՆԱՏՕ-ին չի պատկանում, այն պատկանում է միայն ու միայն ուկրաինացիներին։ Եվ մենք 19-րդ դարում չենք, երբ գերտերությունները որոշում էին փոքր երկրների ճակատագրերը։ Միացյալ Նահանգներն ու Ռուսաստանը չեն կարող որոշում կայացնել Ուկրաինայի վերաբերյալ։ Ցանկացած նման որոշման համար սեղանի շուրջ պետք է լինեն ուկրաինացիները։ Պուտինը մշտապես փորձում է անտեսել այս հանգամանքը, նա կարծում է, որ գոյություն ունի ինչ-որ ռուս-ամերիկյան կոմիտե, որ կարող է աշխարհը ղեկավարել։ Այժմ մենք կարող ենք տեսնել, որ հնարավոր պատերազմական թատերաբեմի աշխարհագրությունը արևելյան Եվրոպայից տեղափոխվեց նախկին խորհրդային երկրներ, օրինակ Ուկրաինա, Բելարուս, նաև հարավային Կովկաս։ Ռուսաստանն օգտագործում է հնարավոր ամեն ինչ, որպեսզի կանխի արևմուտքի սերտացումը նախկին խորհրդային հանրապետությունների հետ, լինի դա Եվրամիությունը, թե ՆԱՏՕ-ն։ Ինչ կասեք այս մասին։ Սա սխալ ըմբռնում է, աշխարհ այդ կերպ չի ղեկավարվում և մենք երբեք չենք կարող բավարարել այդ պահանջը, որ երաշխավորենք, որ Ուկրաինան երբեք ՆԱՏՕ-ի անդամ չի դառնա։ Մենք դա չենք կարողանել։ Դա ուղղակի հնարավոր չէ։ Նման դիրքորոշումը նորից շատ կարևոր բան է անտեսում, այն որ այդ երկրները, Ուկրաինան, Վրաստանը, Հայաստանը շախմատի խաղաքարտեր չեն։ Սրանք երկրներ են, որտեղ ժողովուրդները իրենց կառավարություններն ունեն, եւ այնինչ այս երկրները ցանկանում են, ավելի կարևոր է, քան ինչ ցանկանում է Պուտինը։ Եթե ուկրաինացիները ցանկանում են անդամակցել ՆԱՏՕ-ին կամ Եվրամիությանը, սա մի որոշում է, որ պիտի կայացվի ուկրաինացիների եւ Եվրամիության կողմից։ Նրանք ինքնիշխան պետություններ են եւ նրանց ժողովուրդները կարող են ինքնուրույն որոշումներ կայացնել։ Ահա սա է, որ ինձ խենթացնում է Պուտինի հայացքի մեջ, որ այս երկրները ինքնուրույն չեն, ինքնիշխան չեն եւ չեն կարող իրենք իրենց ընտրությունն անել։ Պուտինի տեսանկյունից արևմուտքը խժռում է այս երկրները, բայց իմ տեսանկյունից այս երկրները իրենք ինքնիշխան որոշումներ են կայացնում միանալ արևմուտքին։ Նրանք պետք է այդ իրավունքն ունենան, սա շախմատի խաղ չէ։ Պուտինն ուղղակի այս հնացած 19 որ դարի աշխարհահայացքն ունի, երբ գերտերությունները որոշումներ էին կայացնում փոքր երկրների փոխարեն։ Պուտինը երազում է նոր Յալթայի մասին, որտեղ ինքը եւ Բայդենը կնստեին քարտեզի առաջ ու կբաժանեին։ Սա իմն է, իսկ սա քոնն է, բայց որևէ երկիր չի կարող լինել իմը կամ քոնը։ Ուկրաինան պատկանում է ուկրաինացիներին եւ ուրիշ ոչ մեկին։
Շատերը կարծում են, որ Ռուսաստանը նպաստեց Հայաստանի Լեռնային Ղարաբաղի պատերազմում պարտությանը, հնարավոր դարձնելով Ադրբեջանի հաղթանակը այդ պատերազմում։ Ըստ հաղորդումների, պատերազմի ժամանակ Ռուսաստանը դադարեցրեց Հայաստանի օգնությունը, չտրամադրեց օթային պաշտպանություն, չտրամադրեց զենք ու անձնակազմ, որպեսզի կանգնեցնի արագ առաջ շարժվող ադրբեջանական զորքին։ Հակառուսական տրամադրությունները Հայաստանում աննախադեպ բարձր են, աննախադեպ իրավիճակ է այս առումով։ Ինչու ձեր կարծիքով Ռուսաստանը լքեց իր վաղեմի դաշնակից Հայաստանին, արդյոք վախենում էր Ադրբեջանը կորցնելուց, թե այլ պատճառներ կան։ I mean, I was, to quite frankly, as somebody that's followed Russia for my entire adult life. Որպես մի մարդ, որ իր ողջ չափահաս կյանքը հետևել է Ռուսաստանին, ես շատ տարակուսած էի Ռուսաստանի պահվածքից Ղարաբաղում պատերազմական գործողությունների ժամանակ։ Միակ բանը, որ ես կարող եմ մտածել, դա այն է, որ Ռուսաստանը հնարավորություն տեսավ ներս գալու որպես չակերտավոր խաղաղապահ, ավելի շատ զորքեր ունենալ Կովկասում, դա մեկ։ Երկրորդը, գուցե այդ ժամանակ նրանք չէին ուզում հակադրվել Թուրքիային, որովհետև Թուրքիան էլ նպաստում էր Ադրբեջանին այնտեղ նվաճումներ ունենալու հարցում, բայց կարծում եմ, որ դուք լրիվ իրավացի եք կապված արդյունքի հետ։ Միակ պատճառը, որի համար Հայաստանը լավ հարաբերություններ ուներ Ռուսաստանի հետ, դա այն ըմբռնումն էր, որ Ռուսաստանը կպաշտպանի Հայաստանին հակամարտության պարագայում, բայց Ռուսաստանը չպաշտպանեց Հայաստանին հակամարտության պարագայում։ Արդյունքում ես ակնկալում եմ, որ Ռուսաստանում քաղաքական դինամիկան կփոխվի, այս առումով Հայաստանը կարող է հաջորդ Վրաստանը դառնալ Կովկասում։ Միանշանակ Հայաստանը Վրաստանից առաջ է անցնում որպես Կովկասում ամենաժողովրդավար երկիր, ու ես մտածում եմ, արդյոք այն առաջ կանցնի Վրաստանից նաև որպես ամենաարևմտամետ երկիր Կովկասում։ Դուք ավելի լավ կիմանաք դա, քան ես, բայց երբ դա տեղի ունեցավ, ես մտածեցի, վաո, Ռուսաստանը կորցնելու է Հայաստանը այս առումով, որովհետև եթե այն չի պաշտպանելու Հայաստանին, այդ դեպքում ինչու Հայաստանը նման լավ հարաբերություններ ունի Ռուսաստանի հետ։ Ռուսաստանի պահվածքն ինձ համար շատ տարակուսելի էր այդ ժամանակ։ And Russia now wants to create new platform. Ռուսաստանն այժմ ցանկանում է նոր հարթակ ստեղծել տարածաշրջանի 6 երկրների մասնակցությամբ։ Նրանք դա 3 գումարած 3 հարթակ են կոչում, դրա մեջ հնարավոր է ներգրաված լինեն Թուրքիան, Իրանը, Ադրբեջանը, Ռուսաստանը, Վրաստանը եւ Հայաստանը։ Վրաստանը բացառեց իր մասնակցությունը նման հարթակին, ասելով, թե այն երբեք չի համագործակցի Ռուսաստանի հետ։ Հայաստանը նույնպես տատանվում է։ Պատկերացրեք, տարածաշրջանի 4 ամենավատ ավտորիտար երկրները ցանկանում են խեղդել ժողովրդավարական Հայաստանին։ Պուտինի սերտ համագործակցությունը Թուրքիայի նախագահ Էրդողանի հետ բոլորին է հայտնի։ Այս երկրները համագործակցում են, որպեսզի արևմուտքին տարածաշրջանից դուրս պահեն, հեռու պահեն։ Նրանք նաև համագործակցել են Լեռնային Ղարաբաղի պատերազմի ժամանակ։ Ձեր մեկնաբանությունը, Բրայան։ During the war in Nagorno-Karabakh, Brian. Please, your comment. No, I mean, it's obviously an attempt to keep the West. Եվ այս առումով ինձ մտահոգում էր, որ Վրաստանը կարող է ավելի շատ դեպի Մոսկվայի կողմ շարժվել այս իրավիճակում, սակայն չարեց դա, ինչը շատ հույս ներշնչող նշան էր։ Ակնհայտ է, որ Ռուսաստանի փորձն է բացառել արևմուտքին այնտեղ որևէ կարգավորումից։ Ակնհայտ է, որ Ռուսաստանը հաշվարկ արեց, որ կարող է վերահսկել Կովկասը առանց Հայաստանի բարի կամքի, ինչը նա ուներ նախկինում։ Կարծում եմ, նրանք հաշվարկներ են արել, կարծում եմ, որ դա սխալ հաշվարկ է, բայց եթե խոշոր պատկեր վերցնենք, Ռուսաստանը միաժամանակ տանուլ է տալիս շատ տարբեր վայրերում։ Ռուսաստանի պատերազմի եզրագծով քայլելը Ուկրաինայի հետ սահմանին վկայում է այն մասին, որ Ուկրաինայի վերաբերյալ մեր քաղաքականությունն աշխատում է եւ որ Ուկրաինայի քաղաքականությունը Ռուսաստանին դիմագրավելու հարցում աշխատում է։ Մենք տեսանք, թե անցյալ տարի ինչ տեղի ունեցավ Մոլդովայում, որտեղ Մայա Սանդուն ընտրվեց նախագահ եւ այժմ ունի պատկառելի մեծամասնություն խորհրդանում։ Մենք տեսնում ենք, ինչպես հենց հիմա Ռուսաստանը
Ռուսաստանը կորցնում է Հայաստանը։ Ես տեսնում եմ, որ Ռուսաստանը շատ ճակատներում տանուլ է տալիս ու իրականում Պուտինի գործողությունները կարելի է բնութագրել որպես խուճապ։ Հավանաբար արդեն գիտեք, որ Շարլ Միշելը Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարներ Փաշինյանին եւ Ալիևին հրավիրել է Բրյուսել։ Այդ հրավերի մասին հայտարարությունից անմիջապես հետո Պուտինը հրավիրեց երկու առաջնորդներին Սոչի, որպեսզի ինչ-որ ձևով կանխարգելի այնինչ կարող է տեղի ունենալ Բրյուսելում։ Նա ասաց, որ զրուցել է Շարլ Միշելի հետ եւ նրանք համաձայնության եկան շատ բաների շուրջ։ Նա ողջունեց այդ հանդիպումը, ինձ թվում է, որ նա տագնապի մեջ է եւ բարեմուտքը փորձում է ինչ-որ բան անել հարավային Կովկասում, որպեսզի հանդարտ տեսնի իրավիճակ այնտեղ, որոշակի առումով կամուրջներ գցի երկրների միջև, հանդես գա լայնամասշտաբ հումանիտար օժանդակությամբ, Ռուսաստանը ուղղակի դրա դեմն առնում է կանգնելով արևմուտքի ճանապարհին։ Standing on a way or trying to, you know, to do something, you know, to prevent that from happening. Yeah. The extent that Armenia can resolve its problems with its neighbors independently. Որքան Հայաստանը կարողանա լուծել իր խնդիրները հարևանների հետ առանց Ռուսաստանի, այդքան լավ կլինի իր համար, որովհետև այդպես կնվազեցնի Ռուսաստանի լծակը Հայաստանի նկատմամբ։ Ռուսաստանը միշտ էլ ունեցել է այդ լծակը Հայաստանի նկատմամբ Ղարաբաղի պատճառով, որովհետև Ադրբեջանի զինված ուժերը Հայաստանի զինված ուժերից շատ ավելի մեծ են եւ Հայաստանը ստիպված էր ապավինել Ռուսաստանին պաշտպանության հարցում։ Ու դա Ռուսաստանին տվեց չափից ավելի ազդեցություն Հայաստանում, որքան Հայաստանը կարողանա խոսել Ադրբեջանի հետ առանց սեղանի շուրջ ունենալ Ռուսաստանին, այնքան կնվազի Ռուսաստանի ազդեցությունը։ Այս հավասարման եւս մի գործոն կա, որ մենք պետք է հաշվի առնենք։ Սա Միացյալ Նահանգներում տեղի ունեցող քաղաքական բանավեճն է։ Այս ամենը կաշխատի միայն ակտիվորեն ներգրավված Միացյալ Նահանգներով։ Խնդիրն այն է, որ Վաշինգտոնում հենց այժմ բանավեճ է ծավալվում այն մասին, թե որտեղ պետք է կենտրոնանա ամենաարտաքին քաղաքական ուշադրությունը։ Վարչակազմում կա մի խումբ, որ կուզենար, որ այն ամբողջովին սևեռված լինի Չինաստանի և որ Ռուսաստանի խնդիրը միաժամանակ հանդարտեցվի։ Սա էր նախագահ Բայդենի Պուտինի հետ Ժնևում հունիսին ունեցած հանդիպման հետևում։ Սա ինձ մտահոգում է, որովհետև ես ուզում եմ տեսնել մի Միացյալ Նահանգներ, որ ներգրավված է Կովկասում, ներգրավված է Արևելյան Եվրոպայում։ Որովհետև երբ Միացյալ Նահանգների ուշադրությունը այլտեղում է, Ռուսաստանն ակտիվանում է, եւ սա մեզ պետք է մտահոգի։ Վաշինգտոնում կան մարդիկ, ովքեր ասում են՝ լավ, Չինաստանը առաջնահերթություն է։ Մենք համաձայն ենք, որ Չինաստանն այս պահին ամենամեծ սպառնալիքն է, բայց ոչ միայն Չինաստանն է։ Չինաստանը միակը չէ, մենք չենք կարող ձևացնել, որ Ռուսաստանի խնդիրը գոյություն ունի։ Կարծում եմ, որ Ռուսաստանը Ուկրաինայում իր գործողություններով հենց հիմա փոխում է այս հավասարումը, եւ Միացյալ Նահանգների ուշադրությունը կրկին հետեբերում դեպի նախկին խորթային միության արևելյան Եվրոպա։ Իվերչո, սա լավ բան է։ Ես հուսով եմ, որ Ուկրաինայում մենք պատերազմ չենք ունենա, բայց Ռուսաստանի ընթացիկ գործողությունները Ուկրաինայում, Կովկասում կրկին ԱՄՆ-ի արտաքին գերատեսչության ուշադրությունն են գրավել դեպի աշխարհի այս մասի վրա, որը կարծում եմ դրական բան է։ And the new constitutional Ցամանադրական նոր փոփոխությունները Պուտինին թույլ են տալիս իշխանության մնալ նույնիսկ 2024 թվականից հետո։ Արդյոք նա կմնա իշխանության, եթե նա փոխանցի այն Մեդվեդևին կամ որևէ այլ մեկին։ Who will make sure that Putin is still pulling the string? Yeah, I expect him to stay in power. If he wanted to Ես ակնկալում եմ, որ նա կմնա իշխանության, եթե նա ուզենար որևէ մեկին փոխանցել իշխանությունը, այլ ճամանադրական փոփոխություններ կանցկացնել։ Թեև կարծում եմ, որ նա միշտ ունի Մեդվեդևին, որը նրա հավատարին փոքրիկ շնիկն է, ում նա կարող է իշխանական աթոռին ստեցնել, եթե դրա կարիքը լինի։ Բայց ես ակնկալում եմ, որ նա կմնա իշխանության, եւ սա տեղի է ունենում այն պարագայում, երբ Ռուսաստանի հասարակությունը մեծապես փոխվում է։ Պուտինը կորցրել է քաղաքենիների աջակցությունը, նա կորցրել է քաղաքներում աշխատող մարդկանց աջակցությունը եւ նա իսկապես կորցրել է երիտասարդների աջակցությունը։ Նա կորցրել է 20-ից 30 տարեկան ռուսաստանցիների աջակցությունը։ Նրանք որպես նախագահ տեսել են միայն Պուտինին։ Նրանք մի տեսակ հոգնել են Պուտինից։ Նրանք եղել են արտերկրում, օտար լեզուների են տիրապետում, հետևում են արտերկրի լրատվամիջոցներին, սպառում են արտերկրում պատրաստված ժամանցային արտադրանքը։ Նրանք իրենց տեսնում են որպես համաշխարհային սերունդ։ Նրանց իրականում դուր չի գալիս այն, ինչ կատարում
կատարվում է Ռուսաստանում այս պահին։ Պատկերացրեք, որ դուք 20 տարեկան ռուսաստանցի եք, դուք միայն մեկ նախագահի եք ճանաչել, միայն Պուտինին։ Երբ ես 20 տարեկան եի, ես արդեն ճանաչում էի 6-ին, այնպես որ 20 կամ 30 տարեկան ռուսաստանցիները Պուտինի դեմ են դուրս գալիս։ Թեև նա պատրաստել է բոլոր սահմանադրական կարգավորումները, որ իշխանության մնա անորոշ ժամանակով, բայց իմ կարծիքով կորցնում է հատկապես երիտասարդների աջակցությունը։ Yeah, and the US Congress adopted. Ամենը կոնգրեսը բանաձև է ընդունել, որը կապա լեգիտիմացնի Պուտինին, եթե նա 2024 թվականին վերընտրվի նախագահ։ Արդյոք սա կաշխատի, թե սա ուղղակի բանաձև է։ Ուրախ եմ, որ կոնգրեսն արեց դա, որովհետև ես հոգնել եմ այս խաղը խաղալուց, ձևացնելով, որ Պուտինը նման է լեգիտիմ ընտրված նախագահի ու Լուկաշենկոն Բելարուսի լեգիտիմ ընտրված նախագահը։ Ուրախ եմ, որ մենք այլևս այս հիմար խաղը չենք խաղում, բայց մեծ առումով դա խորհրդանշական բնույթ է կրում։ Ես նույնիսկ չեմ կարծում, որ Ռուսաստանում տեղի ունեցող ընտրությունները մենք պետք է ընտրություններ անվանենք։ Խորհրդային միությունում կար ինչ-որ բան, որ կոչում էին ընտրություններ, բայց դրանք ընտրություններ չէին։ Ես նույնիսկ պնդում էի, երբ մենք Ազատ Եվրոպա Ազատություն ռադիոկայանում գործընկերներ էինք, որ մենք չպետք է լուսաբանենք չակերտավոր ընտրությունները որպես իսկական ընտրություններ, որովհետև դրանք իսկական ընտրություններ չեն, ու որ մենք պետք է լուսաբանենք դրանք այնպես, ինչպես դա անում էին խորհրդային ընտրությունների պարագայում։ Դա ընտրություն չէ, դա վիրավորանք է իրական ընտրությունների նկատմամբ։ And also the last question about Turkey, Վերջին հարցս Թուրքիայի մասին է։ Դուք հետևել եք տարածաշրջանի անցուդարձին, թուրքերը իրապես ոչ դերակատարություն են ունեցել Հայաստանի պարտության մատնելու մեջ։ Սակայն կա մեկ այլ դինամիկա, ինչպիսին է երկու ավտորիտար ղեկավարների, Էրդողանի եւ Պուտինի սերտ համագործակցությունը, որը իսկապես վնաս է հասցնում Արևմտյան Դաշինքին, ՆԱՏՕ-ին եւ բոլոր այլ համագործակցային ֆորմատներին, որ արևմուտք ունի Թուրքիայի հետ։ Կարծում եմ, որ Էրդողանի փոփոխությամբ տարածաշրջանում դինամիկան մեծապես կփոխվի։ Մենք տեսնում ենք, որ Թուրքիայում ընդառնում են բողոքի ցույցեր կապված թուրքական արժույթի արժեզերկման հետ։ Ինչ է կատարվում այնտեղ, դուք հետևում եք այնտեղ տեղի ունեցող զարգացումներին, ինչ մտքեր ունեք Թուրքիայի հետ կապված։ And what's happening there? Are you following that event? Որոշակիորեն հետևում եմ։ Ես հույս ունեմ, որովհետև մեզ մոտ չկա Թուրքիայի հետ խնդիր, մենք խնդիր ունենք Էրդողանի հետ։ Եվ սա ՆԱՏՕ-ի համար մեծ խնդիր է ստեղծում, որովհետև Թուրքիան շատ կարևոր ՆԱՏՕ-ի անդամ է։ Միացյալ Նահանգներից հետո նա ունի երկրորդ ամենահզոր զինուժը։ Այն վճռորոշ դերակատարություն ունի Սև ծովի անվտանգության առումով, սակայն Էրդողանի օրոք այն շատ խոչընդոտներ է ստեղծում Սև ծովի անվտանգության առումով, ու ավելի շատ Ռուսաստանի խաղն է խաղում։ Այնպես որ ես հույս ունեմ, ես հետևում եմ բողոքի ցույցերին, կարծում եմ, որ հնարավոր է, որ Էրդողանի իշխանությունը ընկնի։ Պետք է հիշել, որ այս ավտորիտար ռեժիմները միշտ ամուր են երևում մինչև իրենց անկման պահը։ Այնպես որ ես դա չեմ բացառում։ Կարծում եմ, որ եթե Էրդողանը լքի բեմը, դա կլինի դրական զարգացում տարածաշրջանի անվտանգության համար, ՆԱՏՕ-ի համախմբվածության համար եւ նախկին խորհրդային միության տարածաշրջանում Պուտինի կայսերական հավակնությունների զսպման համար։ And for thwarting Putin's imperial ambitions in the former Soviet space. Mm-hmm. Thank you, Brian. Շնորհակալություն, Brian, իսկապես շատ հետաքրքիր էր։ Very great to see. Ուրախ եի կրկին տեսնել ձեզ, ինչպես հին բարի ժամանակներում։